Սիրելի ջրհոսներ, այժմ անդրադառնամ ձեր նշանին, ասցենդենտի նշանով ջրհոսներ եւ արևի նշանով ջրհոսներ, լսում եք եւ միացնում եք իրար, որպեսզի տվյալ ամսվա համար կանխատեսումը ձեզ համար լինի ամբողջական։ Սա բոլոր նրանց է վերաբերում, ովքեր նոր են միացել իմ YouTube-յան ալիքին։ Եվ այսպես, սիրելի ջրհոսներ, ձեզ ասեմ, որ դուք ունեցել եք հետընթացություն հետընթաց եք եղել, ուրեմն եւ 7-րդ տեղից շարժվել եք 9-րդ տեղ, այսպիսի ցուցանիշ ունենք, սիրելի ջրհոսներ, ահա, այդպես 9-րդ տեղում եք եւ ես հիմա այսօր նշեմ, որ նոյեմբերի 23-ն է, ձեզ եւս Նեպտունը բաժին ընկավ, ինձ մոտ պատահական ոչինչ չի լինում, ուրեմն դուք եք անորոշության մեջ Չնայած որ հիմա բոլորս ենք անորոշության մեջ, բայց ձեզ մոտ դա ուրեմն բավականին ընդգծված է եւ ձեր նպատակներն են ուրեմն բացի ֆինանսական վիճակից նաեւ ձեր նպատակներն են ինչ անել, ուր գնալ, ինչպես անել եւ այլն շատ sense կոնկրետ տետ-ա-տետ հանդիպել եք այդ հարցին եւ հիմա ուզում եք լուծում գտնել բնականաբար։ Ինչևէ, հիմա ես ներկայացնեմ դեկտեմբեր, տեսնենք ինչ ունենք եւ ինչքանով ես ձեզ կկարողանամ օգնել։ Դուք իհարկե դրա մասին կգրեք մեկնաբանություններում, թե որքանով օգտակար եղավ իմ խորհուրդները, մեկնաբանությունները եւ այլն կանխատեսումը, խորհուրդներ ընդհանրապես։ Եվ տեսեք դեկտեմբերին ավանդական լիալուսին, նորալուսին եւ արևի նշան փոխելը մենք ունենք, ձմեռային արևադարձն է լինելու, երբ արևը կմտնի այծեղ ջուրի նշան, կարևոր իրադարձությունը թերևս այն է, որ Սևլուսինը կմտնի աղեղնավորի նշան։ Իդեպ ասեմ, որ դա ձեզ համար շատ ավելի լավ է եւ դեկտեմբերի 20-ից մինչև սեպտեմբերի 14-ը 2026 թվականի այդ ժամանակահատվածում ինքը այդտեղ է գտնվելու, ուրիշ խնդիր արդեն ձեր առջև դրվելու, ես այդպես ընթացքում ուղղակի կմեկնաբանեմ առանց մատնանշելու, թե կոնկրետ որ մոլորակի մասին եմ խոսում։ Այսպես Վեներան, Մերկուրին, Մարսը եւս կփոխեն իրենց նշանից, Նեպտունը կդառնա ուղղընթաց։ Ես ուղղակի պարտավոր եմ նշելու, որովհետեւ հիմնական ասենք հետևորդները իրենք քիչ թե շատ տեղեկացված են, ուրեմն հետաքրքրում են աստրոլոգիայով եւ գիտեն կամ ունեն իրենց քարտեզը, այնպես որ իրենց համար շատ կարեւոր է հասկանան, թե որ մոլորակն է հետընթաց դառնում կամ որ մոլորակը որ նշան է մտնում եւ այլն, դա շատ կարեւոր է։ Եվ այսպես դեկտեմբերի 1-ից մինչև դեկտեմբերի 24-ը Վեներան ուրեմն կարիճի նշանից կտեղափոխվի աղեղնավորի նշան, ասեմ նաև որ Մերկուրին եւս դեկտեմբերի 12-ից մինչև հունվարի 2-ը լինելու է աղեղնավորի նշան, այսինքն երկուսն էլ որ գտնվում են կարիճի նշանում կտեղափոխվեն, ուրեմն կհավաքվեն աղեղնավորի նշանում։ Ձեզ համար դա շատ ավելի լավ է։ Ինչ խոսք այդ փոփոխությունը դուք անպայման կզգաք։ Գիտեք նաև այստեղ մի քանի ուրեմն դասավորությունը մոլորակների ասում այն մասին, որ վերջին ժամանակներում ամիսների ընթացքում ձեզ մոտ ձեր նպատակների հետ կապված, ֆինանսական վիճակի հետ կապված եղել է շատ մեծ անորոշություն։ Գիտեք, այստեղ փակվում է մարդու միտքը, նաև վախեր է առաջացնում, որ այ եթե ես այսպես անեմ, բա որ չհաջողեմ, եթե այսպես անեմ, բա որ այսպես լինի։ Մի խոսքով, այսպիսի տրամադրություններ է ստեղծում եւ դու չես կարողանում ոչ մի քայլ անել, ոչ մի կոնկրետ որքան էլ որ դու դա գիտես, դժվարանում ես անել եւ ձեզ ասեմ, որ կարծում եմ արդեն 2026 թվականից ուրեմն դուք դա կկարողանաք եւ 26 թվականի ընթացքում նաեւ այստեղ կարեւորվում է ձեր ֆինանսական վիճակը, բայց ես ավելին քան համոզված եմ, որ ասցենդենտով ջրհոսները, միգուցե նաեւ արևի նշանով ջրհոսները ունեն աշխատանք, միանշանակ իրենք ունեն աշխատանք եւ վատ չեն վաստակում, որտեղ այստեղ մոլորական հնարավորություն է տալիս, որպեսզի իրենք ուրեմն ասենք
մի տեղափոխվեն, ասենք թեկուզ այնպիսի աշխատանքի, որտեղ ավելի բարձր է նույն կառուցվածքում լինեն, բայց տեղափոխվեն այլ աշխատանքի կամ ընդհանրապես փոխեն իրենց աշխատանքը եւ ավելի շատ կամ միաժամանակ, եթե այնպիսի, ասենք, ուղղակի ծառայություններ են մատուցում, մի քանի գործ միասին անեն։ Այսպիսի տրամադրություն կա, ճիշտ է, անորոշ է ինչպես պիտի անեն եւ այլն, միգուցե ֆինանսական վիճակից ինչ որ բան ծախել, գնել եւ այլն, այսպիսի հարցեր կա, որ նաեւ դժվարացնում է, ինչևէ դեկտեմբեր ամսին նաեւ որոշակի փոփոխություններ, թե արտերկիր հայրենիք հարաբերությամբ, թե տան բնականի հարաբերությամբ, թե ընտանեկան հարցերում այստեղ միանշանակ ուրեմն փոփոխություններ կլինեն եւ հնարավոր որ դեկտեմբերին այսպես շրջադարձ լինի, ուշադրություն դարձրեք, թե ուրեմն ինչ վերջին ուրեմն իրավիճակն է եւ այդպես ասեմ, վերջին գիտեք, այնպեսի բառ եմ ուզում ասեմ, որ ձեզ շատ բան չանի այդպես միջամտություն, հա, երևի այսպես ասեմ, վերջին միջամտությունը փոփոխությունն է լինելու, այնպես որ ուշադրություն դարձրեք, ուշադիր եղեք, իհարկե յուրաքանչյուրը ըստ իրենց անձնական քարտեզի ես ավելին չեմ կարող ասել, բայց ուրեմն դուք այդ փոփոխությունը կզգաք, գիտեք, հնարավոր է ոմանք բնակարան վաճառեն, հնարավոր է տեղափոխվեն, հնարավոր է ինչ որ այլ փոփոխություն լինի, առանձին բնակարաններում ապրեն, մի խոսքով շատ տարբեր կլինի, բայց այդ բոլորը չքննարկեմ, ձեզ համար արդեն դա պարզ է, այսպիսի իրավիճակ կարող է լինել, ահա, եւ նաեւ Մարսը, ուրեմն ինքը եւս ուրեմն աղեղնավորի նշանում է, դեպ ասեմ աղեղնավորի նշանում երբ հավաքվում են մոլորակներ, դա ձեզ համար շատ լավ այդպես դրական էներգիան է կուտակվում, դա լավ է եւ Մարսը եւս արդեն 15-ից ինքը կմտնի այծեղ ջուրի նշան, որպեսզի հետո ինքը դիմավորելու է որոշակի աշխատանքներ, փոփոխություններ, շատ պլաններ կարող են ձեզ մոտ փոխվել եւ այստեղ արևը արդեն 21-ին դեկտեմբերի կմտնի այծեղ ջուրի նշան, դա ձեր 12-րդ տունն է եւ այդտեղ տեղի կունենա ձմեռային արևադարձը, ահա այսպիսի փոփոխություններ են եւ բնականաբար ձեր գաղափարակիցների հետ, ընկերների հետ հնարավոր է որոշակի կարևոր հարցեր քննարկեք եւ այլն եւ ինչ խորհուրդ եմ ուզում տալ ձեզ սիրելի աղեղնավորներ, որ միգուցե սա ամեն անգամ չասեմ, ուստի սա ուրեմն պահպանում եք, որպեսզի իմանաք, որ առաջիկա ամիսներին ձեր գոլեգաների հետ լինում եք շատ այդպես զգուշ եւ ուշադիր, փորձում ենք շատ հարցեր չպարզաբանել, մի քիչ ավելի գիտեք ոնց ավելի լինում եք իզոլե առանձնացած եւ շատ կոնկրետ գնում եք ձեր նպատակների ետևից, այսինքն ավելի շատ ինքնուրույն եք ձեր նպատակների ետևից գնում, քան իրականացնում կամ փորձում իրականացնել, քան ինչ որ հենվում եք ձեր գոլեգաների վրա, հա, իրենցից ակնկալելով օգնություն եւ այլն, ավելովա դուք ձեզ վրա հույս դրեք, ահա եւ հիմա դա դուք հենց այդ թեմայի շուրջն էլ հիմա մտածեք, ես կարծում եմ շատերը փորձում են կողմնորոշվել, հասկանալ ինչ պետք է անեն եւ ասենք կոնկրետ մասնագետի հետ կամ կոնկրետ ձեզ մոտ մարդու հետ 1-2 կարող եք կիսվել, ինչ որ հարց վերլուծել, քննարկել, բայց ոչ ասենք ձեր ընկերների հետ անկապ ինչ որ նստեք, խոսեք, ուղղակի այդպես էլի խոսելու համար, այդպես իմաստ չունի, ահա եւ ուրեմն այստեղ արդեն աստի ճանապարհ 26 թվականին, դա մը չեմ ուզում առաջ անցնել, պարզապես նշեմ, որ ձեր ընկերների հետ այստեղ հարցեր կլինեն, բոլոր դեպքերում մոլորակները տեղաշարժվում են, նաեւ խոյ, որը խոյի նշան դուրս են գալիս, մի քիչ կթեթևանա ձեր ֆինանսական վիճակը, ավելի ճիշտ հստակ կլինի, թե ինչ է լինելու, որոշ հարցեր, որովհետև հիմա լինում են ծախսեր, շատ կարևոր եւ ավելի ստաբիլ կլինի 26 թվականից եւ
իրենք այնպեսի նորից դրական էներգիան է, այսպես ասեմ, դրական էներգիան է կուտակվելու, այնպես որ մի որոշ ժամանակ հետո 26 թվականին շատ ավելի լավ դասավորություններ կլինեն մոլորակների, առավել ևս հեռավոր մոլորակների, եւ դա ձեզ համար շատ ավելի նպաստավոր կլինի, քան էր մինչ 2026 թվականը։ Ու արդեն բան չմնաց։ Մենք հասնում ենք այդ թվականին, այնպես որ այս դեկտեմբերն եմ ներկայացնում եւ իհարկե հունվարից արդեն փոխվում է, այնպես որ գրեթե բան չմնաց։ Ինչևէ ես խոսեմ լիալուսնից եւ նորալուսնից եւ ավարտենք ձեր նշանի համար կանխատեսումը եւ այսպես դեկտեմբերի 5-ին Հայաստանի ժամանակով 3:13:53 արևև լուսինը կհակադրվեն 14 աստիճանում եւ երկվորյակի նշանում տեղի կունենա լիալուսինը։ Տեսնում եք, երկվորյակը եւս օդի նշան է, այնպես որ ես կարծում եմ, որքան էլ որ այդքան լավ ինչ որ ֆինանսական դժվարություններ էին առաջացնում եւ այլն, ես կարծում եմ դուք կհաղթահարեք եւ ձեզ համար པարզ կլինի ուրեմն հետագա ձեր անելիքները։ Համենայնպես նորից եմ նշում, դուք օդի նշան եք, լիալուսինը լինում է օդի նշան, որը շատ լավ է, իսկ նորալուսինն էլ արդեն կլինի աղեղնավորի նշան, կրակի նշան եւս ձեզ համար լավ է, այնպես որ եւ այստեղ դրական էներգիան է կուտակվում, ձեզ համար լավ կլինի։ Ահա, ջրհոսներ, տեսնում եք, հետո ասում են լավ բաներ չեք ասում, լավ բան չկա։ Տեսնում եք ինչքան լավ բաներ ասեցի, որ դասավորությունը համենայնպես դեկտեմբերին ձեզ համար լավ է։ Իսկ արդեն ձեր անձնական քարտեզը, թե դուք որ մոլորակում, որտեղ այդնակ ձկան եւ կույսի նշանում կամ ասենք աղեղնավորի երկվորյակի նշանում նորալուսնի եւ լիալուսնի ժամանակ նայած, եթե դուք ունեք մոլորակներ, այստեղ իրավիճակը կարող է լարվածություն առաջացնել, ահա, բայց եթե չունեք, ուրեմն չի առաջանա, այնպես որ շատ հարաբերական է, ամենապես ընդհանուր տրամադրությունը լավն է եւ նորալուսինը աղեղնավորի նշանում ասացի, ուրեմն լինելու է 5:43 րոպեի նվայրկյան Հայաստանի ժամանակով, արևև լուսինը կմիանա 29 աստիճանում, ահա, եւ այստեղ էլ ձեր գոլեգաներն են, ընկերներն են, ամեն դեպքում սիրո հարցը, ձեր բիզնեսի հարցը, երեխայի հարց, ամուսնության հարցը, կարծես թե գիտեք, եթե այդպիսի ուրեմն հարցեր կան, այսպիսի մի հուշում անեմ, եթե նման հարցեր կան, ուրեմն փորձեք մինչև ապրիլ ամիսը ամուսնության հարցը ավարտին հասցնել, թե չէ հետո արդեն երկար ժամանակ դժվար կլինի ձեզ համար։ Սա էլ այսպես եւ ավարտեմ թերևս նշելով այն օրերը, որոնք կարող են որոշակի դժվարություններ առաջացնել, եթե իհարկե այդտեղ մոլորակներ ունեք ձեր ֆինանսական դաշտում եւ այսինքն այն ինչ որ նշեցի, դրան է վերաբերում, կարծես թե շարունակությունը լինի, դա ուրեմն դեկտեմբերի 1-ին, 8-ին եւ 18-ին պլյուս-մինուս 2-3 օր ուշադիր եք լինում, ահա, եւ ամեն ինչ լավ կլինի, պարզապես լինում ենք զգոն եւ ինչպես որ արդեն զգուշացրեցի գոլեգաների հետ, ամեն ինչ չի որ իրենց պետք է վստահել, միշտ չի որ պետք է մտնել իրենց կյանք, եթե իրավունք չունես, մի մտիր, խորհուրդ մի տուր, եթե քեզանից խորհուրդ չեն հարցնում, այ առաջիկա ամիսներին դուք այսպիսի իրավիճակի առջև եք կանգնելու եւ ինչպես որ ասացի, ձեր հույսը ոչ թե դնում եք ձեր շրջապատի վրա, այլ ինքն է ձեր վրա եք հույսը դնում եւ խորհրդակցում եք կոնկրետ 1-2 կարևոր անձանց հետ, ում հետ որ գործարք եք անում կամ կոնկրետ մասնագետի հետ։ Այս խորհուրդները ձեզ կարող եմ տալ, իմ սիրելի ջրհոսներ, ասցենդենտի նշանով եւ արևի նշանով, գրեք անպայման տպավորությունների մասին, արդյոք դուք բախվեցիք իսկապես այդ երևույթների, չնայած ես այնպեսի բաներ եմ ասել, որ դեռևս ժամանակ է պետք, բոլոր դեպքերում դա նշանակություն չունի, մեկի մոտ կարող է շուտ լինել, ըստ իր անձնական քարտեզի մոտ, մեկի մոտ ամիսներ անց, այնպես որ կխնդրեի, որ դուք ասեիք։ Այսքանը, շնորհակալություն առայժմ։